Հարկ օրը Գործուն Սուրբ Հոգուն ամեն։ Ովքեր Աստվածաշունչ են վերել, խնդրում եմ բացեք 137-րդ Սաղմոսը, որ միասին կարդանք եւ խորհրդակցենք մի քանի կետերի վրա, որ վերջի մի քանի ժամանակը ես մտածում եմ այս թեմայի շուրջ։ Հիմա 137-րդ Սաղմոսը։ Հարկ օրը Գործուն Սուրբ Հոգուն ամեն։ Բաբելոնի գետերի մոտ այնտեղ նստում էինք ու Սիոնը մտաբերելով լաց էինք լինում։ Այնտեղ ուռիների վրա կախել էինք մեր քնարները, քանի որ այնտեղ մեզ գերիվարողները մեզանից երգ էին պահանջում, իսկ մեզ կործանողները ուրախություն ասելով երգեցեք մեզ համար Սիոնի երգերից։ Տիրոջ երգ ինչպես երգենք օտար երկրում։ Եթե քեզ մոռանամ, ով Երուսաղեմ, թողի մաչ ձեռքը մոռանա իր հմտությունը, թող իմ լեզուն քիմքիս կպչի, եթե քեզ չհիշեմ, եթե Երուսաղեմն իմ հիմնական ուրախությունից վեր չդասեմ։ Հիշիր, ով Տեր Եդովմի որդիներին Երուսաղեմի օրը, որ ասում էին՝ փլեցեք, փլեցեք, մինչև նրա հիմքը։ Ով Բաբելոնի դուստր, որ կործանվելու ես, երանի նրան, որ քեզ կհատուցի այն գործերիդ համար, որ մեզ արեցիր, երանի նրան, ով կբռնի երեխաներիդ ու քարերին կխփի։ Այսօր պետք է խոսենք երեք մեղքի մասին, որ հեշտ լինի հիշելու։ Ես ինքս ինձ համար անվանել եմ 3P, սրանք փառասիրությունն են, փողասիրությունը եւ փափկասիրությունը։ Բայց մինչև անցնելու այդ թեմային, եկեք մի թեթև անցնենք այս Սաղմոսի վրա, որ շատ կապ ունի այդ թեմայի հետ։ Բաբելոնի գետերի մոտ այնտեղ նստում էինք ու Սիոնը մտաբերելով լաց էինք լինում։ Այս պատմությունը, պատմական այս Սաղմոսը այն ժամանակ է գրվել, երբ որ Բաբելոնի թագավորը Նաբուկոդոնոսորը Իսրայելին գերի տարավ, ամբողջ Իսրայելը սրբեց, Երուսաղեմը սրբեց, տարավ Բաբելոն, եւ այնտեղ գիտեք 70 տարի գերության մեջ ապրեցին։ Այս Սաղմոսը սրա մասին է, բայց ինչպես ցանկացած Աստվածաշնչյան հատված սաշ լուրջ, ոչ միայն պատմական, այլև լուրջ հոգևոր իմաստ եւ խորը, ուրեմն մեկնություն ունի, որ մի քանի բան հիմա այսօր կխոսենք։ Բաբելոնը ընդհանրապես Աստվածաշնչի մեջ ասոցացվում է, այսպես համեմատվում է աշխարհի այս սիստեմի հետ, այն գաղափարախոսությունների, որոնք գալիս են փոխարինելու միակ ճշմարիտ հավատին, Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատին։ Նույնիսկ շատ անգամ մարդիկ քրիստոնեությունը որպես գաղափարախոսություն ընդունում, Քրիստոսին մի կողմ դնելով, որը դառնում է այդ գաղափարախոսություններից մեկը, որը նույնպես Բաբելոնի թույնն է, Բաբելոնի ուրեմն բանն է։ Եթե հիշեք, Բաբելոնի մասին ինչեր է գրած Աստվածաշնչում, մասնավորապես հայտնության գրքում, որ Բաբելոնի այդ գինուց խմեցին բոլոր ազգերը, օրնկացան, այսպես խառնվեցին, եւ սա էր, որ Բաբելոնը այսպես մի գաղափար, մի թույն էր լցնում ազգերի մեջ, տարբեր, եւ այս Բաբելոնը համեմատվում է այս բանի հետ, թե հին ժամանակ, թե նոր ժամանակ, տարբեր ժամանակներում ինչ որ մի Բաբելոն կա, որը իշխում աշխարհի վրա իր գաղափարախոսությունները, իր փողի միջոցով, տարբեր բաների միջոցով մարդկանց իշխում է։ Սրանք, որ հրեաներ էին, այսինքն Աստծո ժողովուրդ, գերի էին դառել Բաբելոնին։ Մենք գիտենք, որ Բաբելոնի այդ կարմիր պորնիկը, այդ գինը, որ Բաբելոնի այս բանն էր եւ գինին էր խորհրդանշում իր ձեռքում ներս բղթությունները, մենք գիտենք, որ սրա հետևը կանգնած է այս աշխարհի իշխանը Սատանան։ Եվ Բաբելոնի գետերի մոտ տարված հրեա ժողովուրդը, այսօր մենք կարող ենք համեմատել մեր հավատացյալ քրիստոնյա կոչվող ժողովրդին, որոնք գերի են տարվել Սատանայի կողմից։ Եվ Բաբելոնի փոխանակ Սիոնի մեջ, այսինքն եկեղեցու մեջ ծնվեն Սիոնի օրտնություններով, սրանք Բաբելոնի գետերի մոտ էին նստած, այդտեղից էին ջուր խմում։ Եվ գերի տարած Աստծո ժողովուրդը միշտ Սատանան գերի է տանում տարբեր տեսակի գաղափարներով, տարբեր տեսակի իրեղեն բաներով, տարբեր տեսակի ուրեմն խափեություններով, որոնք միշտ Բաբելոնի հիմք ունեն։ Եվ ասում են, նստած հիշում էինք Սիոնը եւ լաց էինք լինում։ Եվ այսպես է, մենք քրիստոնյաներս, որ մեղքի գերի ենք լինում, Սատանայի գերի ենք լինում, չենք կարողանում ուրախանանք։
մենք միշտ տրտմած ենք, միշտ լացում ենք, որովհետև այդ ուրախությունը Սուրբ Հոգին որ տալիս է, մեր մեջ չկա։ Եվ մարդիկ տեսնելով մեզ քրիստոնյաներից վախենում են քրիստոնյա դառնալ։ Ասում են սրանք դարդու ցավի մեջ մեռան, այ մարդ, մենք գոնե մեկ-մեկ գնում ուրախանում ենք, սրանք այդ ուրախությունը չունեն։ Եվ շատ անգամ իրանք ճիշտ են։ Ինչի՞ այսօր մենք չենք կարողանում աղ լինել, լույս լինել մեր շրջապատի մեջ։ Ինչա՞ մեր շրջապատը մեր վրա ազդում, փոխանակ մենք ազդենք մեր շրջապատի վրա։ Որտե՞վ այդ Սուրբ Հոգու տված ուրախությունը չունենք։ Մենք չենք հավատում շատ անգամ, եւ չենք կարողանում մարդիկ, որոնք մեր դիմասին են, հավատացնենք, որ Աստծո հետ ապրելը շատ ավելի հաճելի է, քան թե աշխարհում ուրեմն ապրելը։ Մենք չենք կարողանում, եթե մենք հավատում ենք, որ իրոք Աստծուն գտնելը, Աստուն Քրիստոսին հետևելը շատ ավելի մեզ համար հաճելի է, շատ ավելի ուրախալի է, որ իրոք այսպես է, եթե մենք չենք կարողանում սա ընկալել եւ ինքներս ցույց տալ այս բանը մեր կյանքով, մարդիկ տեսնում են, եւ մենք Սիոնի զավակներս Բաբելոնի գետերի մոտ նստած լաց ենք լինում։ Այնտեղ ուրիների վրա կախել էինք մեր քնարները, քանի որ այնտեղ մեզ գերիվարողները մեզանից ձերք էին պահանջում։ Հին ժամանակ, երբ որ բռնում էին, հաղթանակում էին որոշ ազգեր, մյուս ազգերից բռնում էին, ասում էին ձեր Աստծո նվիրված երգերը երգեք։ Սա մի տեսակի ստորացում էր, որ նշանակում էր մեր Աստվածը ձեր Աստվածին հաղթեց։ Դե հեթանոսները տենց մի քիչ կոպիտ պատկերացումներ ունեին Աստվածայինի մասին, Աստվածի մասին, եւ հիմա ստեդուս է գալիս, որ այս մարդիկ ասում են երգեք մեզ Սիոնի երգերից, երգեք մեզ Աստծո երգերից։ Մի տեսակ այսպես ակնարկելով, որ մեր Աստվածը, Բաբելոնի Աստվածը հաղթեց ձեր Աստվածին, հա, եւ դուք հիմա գերեք մեզ։ Եվ կարծես ծառայացնում էին այդ Աստվածին, իրանց Աստվածին, հաղթող Աստվածը ծառայացնում էր, այսպեսի բան կար, գաղափար կար, բայց այստեղ բանը ավելի խորն է, եթե նայենք այսօրվա նույն այդ զուգահեռներով, նայենք այսօրվա մեր կյանքի հետ կապված, երբ որ մենք Աստուն պաշտում ենք բերանով, երգում ենք, փառաբանում ենք, աղոթք ենք անում, գալիս ենք եկեղեցի, գալիս ենք այստեղ այս հավաքույտներին եւ փառք ենք տալիս Աստուն, երգում ենք, աղոթում ենք, բայց մեր կյանքը Բաբելոնի գետերից է սնվում, մեր հոգևոր սնունդը աշխարհի կա, մենք Աստծուց, ուրեմն Աստծո ազատները չենք, հապա Սատանայի գերիները, մենք ձեռ ենք առնում Աստծուն, մենք ձեռ ենք առնում Քրիստոսին, եւ սա նույն բանն է։ Եթե դու գալիս ես այդտեղ, երգում ես, բայց դու մեղքին գերի ես եւ չես ուզում, մենք բոլորս մեղքեր ենք գործում, բայց մեղքեր կան, որ մենք գերի ենք եւ չենք ուզում ազատագրվենք, մեզ հաճելի է այդ մեղքը։ Եթե մենք գերի ենք այս մեղքին, դու գերի ես այդ մեղքին, գալիս ես այդտեղ, աղոթք ես անում, երգ ես ասում, փառաբանում ես Աստծուն, դու Բաբելոնի կողքը նստած Սատանան ծիծաղում ա քո վրա, Սատանան ձեռը առնում քեզ, եւ դու իշքան աղոթքան ես, իշքան Հիսուսին ուտաս, Սատանան քեզ ծաղրում ա եւ ուրախանում ա։ Երեսի ծիծաղում ասում ա երկի Սիոնի երկերից, մեկա դու Բաբելոնի գետերից ես սնվում։ Հասկանալի ա ինչ միտք եմ ասում, իստում հասկանալի ա։ Ցավոք սրտի, բոլորս հասկանում ենք ես ինչա։ Բայց տեսեք, ամեն դեպքում հավատացյալի դիրքը այսպես պիտի լինի։ Չորրորդը մեզ ասում ա՝ Տիրոջ, երկը ինչպես երկենք օտար երկրում։ Եթե քեզ մոռանամ, ով Երուսաղեմ, թող իմ աչքը մոռանա իր հմտությունը, կամ մեկ այլ թարգմանության մեջ ասում է՝ իր պաշտոնը, թող իմ լեզուս քիզ կպչի, եթե քեզ չհիշեմ, եթե Երուսաղեմը իմ հիմնական ուրախությունից վեր չդասեմ։ Ասում էի, չէ՞, որ մենք ուրախություններ ունենք այս աշխարհում, օրինակ իմ երեխեն պետք է ընդունվի ինստիտուտ, ես ուրախանում եմ, չէ՞, լավ բաներ եմ ասում, վատ բաներ չեմ ասում, օրինակ ասենք, չգիտեմ, ծնունդ ագրում ենք, ուրախանում ենք, հարսանիք բան, բայց հավատացյալը այս բոլոր ուրախությունից ավելի գերիվեր պիտի դասի աստվածային ուրախությունը, Աստծուն հաճեսնելու ուրախությունը, Աստծո պատվիրանը կատարելու ուրախությունը։ Եթե այս ուրախությունը մենք վեր չդասենք մնացած ուրախություններից, ուրեմն աշխարհը, Բաբելոնը մեզ կուլ կտա եւ կտանի իր հետևից։ Ուրեմն չորրորդ տնից սկսած մեզ Աստված սովորացնում է, թե թեկուս մեղքի մեջ, մեղքին գերի եղող մարդը ինչպես կարող է ազատվել այս մեղքից, այսինքն այդ մեղքից հրաժարվելով, եւ Երուսաղեմը եկեղեցու այդ մեջ եղող Քրիստոսին, եկեղեցու մեջ եղող ուրախությունին, որ Աբրահամի զավակը Իսահակը խորհրդանշում էր, քանի որ ծիծաղ էր նրա անունը, հիշում եք, չէ՞, Իսահակի անունը ծիծաղ էր, ուրախություն, այդ ուրախությունը, որ հավատացյալը պետք է
ծնի, այս ուրախությունը, որ Քրիստոսի ցագալիս, Սուրբ Հոգու ցագալիս, մեր ամենամեծ ուրեմն ուրախությունը պիտի լինի։ Եթե այդպես չի, թող ասմա լեզուն իմ քիմքին կպչի, թող իմ ձեռքը իմ զորությունը կորցնեմ, այս ձեռքը չաշխատի, այսինքն։ Եվ վերջում մի աղոթք անում այս Սաղմոս գրողը, ասում է՝ «Հիշիր ով Տեր Եդովմի որդիներին Երուսաղեմի օրը, որ ասում էին՝ փլեցեք, փլեցեք մինչև նրա հիմքը»։ Միշտ հավատացյալները ճշտամիներ ունեն իրան շուրջը, որոնք ուզում են հավատացյալին քցեն, այսպես ցեղը քցեն, մինչև հիմքը փլեն հավատացյալի հոգևոր տունը, որ մենք կառուցում ենք Քրիստոս Հիսուս վեմի վրա։ Բայց մենք պիտի աղոթենք սատանայի դեմ, աղոթենք իրա ծառաների դեմ, որոնք այսպես երազում են, որպեսզի մեր հոգևոր տունը քանդվի։ Ով Բաբելոնի դուստ էր, որ կործանվելու ես, երանի նրան, որ քեզ կհատուցի այն գործերիդ համար, որ մեզ արեցիր, երանի նրան, ով կբռնի երեխաներին ու քարերին կխփի։ Մեր հայրերը բացատրում են այս տողերը սրանով, որ Բաբելոնի դուստրի երեխաները մեղքերն են, քարը Քրիստոսնա, եւ մենք մեր մեղքերը, մեր չար ուրեմն սովորությունները պիտի վերցնենք եւ խփենք Քրիստոս քարին եւ ծխենք, եւ երանի նրան, ով էս բանը կանի։ Այդ բոլոր էս երանին մեզ ավերաբերվում, բոլորիս, ովքեր իրանց մեղքերը կվերցնեն եւ Քրիստոս Հիսուս Քրիստոս եղող վեմի վրա կծխեն, գլուխը կջարդեն, ուրեմն երանի մեզ, Աստված երանի է տալիս էս մարդկանց, հա։ Ուրեմն այսպես կարճ խոսեցինք, քանի որ ça հիմնական նյութը չէր, բայց այս բանը երեք փյերի մասին, որ ասում եմ, սա շատ կարևոր է, որովհետև Բաբելոնը, այս աշխարհի համակարգը, հենց այս երեք բաներից է մեզ ուրեմն գերի տանում։ Ինչ եմ ընտրել այս երեք փյերը՝ փողասիրությունը, կամ որ Աստվածաշնչում ասում արծաթասիրություն, հա, փառասիրությունը եւ փապկասիրությունը, որ հեշտա այսպես հաճիքասիրություն, ոնց ասեմ, ոնց այդ բառը, չգիտեմ, հեշտասիրություն ասեմ, այո։ Որովհետև նայեք, Աստվածաշունչը շատ հազվադեպ է Աստծուն համեմատում ինչ-որ բաների հետ։ Միշտ Աստված անհամեմատելի է։ Բայց Հիսուս Քրիստոսից, Աստծո խոսքից մենք լսում ենք մի քանի համեմատություններ, որոնցից մեկը էս է։ Օրինակ ասում է Հիսուս Քրիստոսը, նրանց Աստվածը իրանց փորն է, չէ՞, եւ ամոթը իրանց փառքը։ Սա փափկասիրության, հեշտասիրության, այսպես կոմֆորտ ապրելու, ուտելու մասին մենակ մտածում, տեսեք։ Այս սա, այս մեր փափկասիրությունը, որ մենք ձգտում ենք ամեն տեսակի հաճույքների, ամեն տեսակի հանգստության, ամեն ինչի գնով, միայն թե մեզ հանգիստ լինի, միայն թե մեզ չկպնեն, միայն թե մենք խաղաղ լինենք, այս փափկասիրությունը, այս որ մենք մեր փորը, մեր ստամոքսը սարքում ենք մեզի Աստված, սա մի Աստծո տեղն է գրավում մեր մեջ, եւ մենք ընկնում ենք Բաբելոնի այս գերության մեջ։ Փոխանակ Աստծուն պաշտենք, ճշմարիտ Աստծուն, սկսում ենք մեր փորը պաշտել, մեր փափկասիրությունը պաշտել, մեր ուրեմն հաճույքները պաշտել, եւ նույնիսկ փառք է դառնում սա մեզ համար, ասում է ամոթը իրանց փառքն է, չէ՞։ Սա սեռական ուրեմն այս հաճույքների մասն է խոսում, որ աշխարհում այսօր էլի փառք է, տղաները, կանայք, չգիտեմ, միգուցե կանանց շրջապատում չեմ եղել, բայց ես որ անհավատ եի, հիշում եմ, տղամարդիկ, տղաները երիտասարդները, որ հավաքվում էին, մարդա իր հերոսություններն էր պատմում այս սեռական բաների մեջ, չգիտեմ ճիշտ էր սուտեր ինչ էր, բայց սա փառք էր, այսպես լավ բան էր համարվում։ Իրոք ամոթը, որի մասին ամոթ է խոսել, փառք էր համարվում, ուրեմն եւ հիմա էլ ինձ թվում է փառք համարվում, եթե հերոսատրությունը միացնում ենք, մենակ դրանից էլ խոսում ենք, ուտելուց ու սեռական ուրեմն կյանքից։ Սա ուրեմն դժբախտության կեսը կլիներ, եթե իրոք սա չգրավեր Աստծո տեղը մեր սրտերի մեջ, եւ աննկատորեն հավատացյալի մոտ մի Աստված առաջանում, մի կուրք առաջանում, որը ուզում է փոխարինի ճշմարիտ Աստծուն Հիսուս Քրիստոսին։ Դրա համար այս փափկասիրության մասին այսպես է գրված։ Փառասիրությունը ի՞նչ է։ Մարդը իր անձը բոլորից բան անում, ինչ որ անում է, ուզում է, որ ինքը փառք բերի, չէ՞։ Իսկ այս Աստված ի՞նչ ասում Աստվածաշնչում, ասում է, այսին փառքը ուրիշին չեմ տա, չէ՞։ Այսինքն մենք մեր փառասիրությունը, որ մեր մեջ կա, մենք այդ Աստծո փառքը ուզում ենք վերցնել մեր վրա։ Աստված ասում է, այսին փառքը ուրիշին չեմ տա։ Ես շատ եմ մտածել այս խոսքի վրա, ինչի համար Աստված ամեն բան տալիս է, ինչ որ մենք ունենք Աստված է տվել մեզ, նույնիսկ իր որդուն տվես, չէ՞, մեզ, այդ ի՞նչ է այդ փառքը, որ Աստված չի ուզում մեզ տա։ Շատ մտածել եմ, եւ իհարկե
ես չեմ ասում, որ սա 100%-անոց միակ պատասխաննա, որտեվ Աստծո խոսքը շատ խորն է, բայց ես մի բան իմ համար հասկացել եմ, որ ոչ մեկ չի կարա Աստծո փառքը տանի. Աստված այնպիսի մի փառք ունի, որ ոչ մեկը չի համեմ, ոչ մեկի փառքը չի համեմատվի, նույնիսկ սերով փեներեք, քերով փեներեք, չգիտեմ ինչը, այդ իրանք, որ փառք ունեն, մարդու փառքը, ցանկացած հրեշտակի փառք չի լինի Աստծո փառքից, չի կարացա լինի, որտեղ Աստված միակն է, ունիկալն է, չի կարա ուրիշ փառք, ուրիշ մեկը տենց Աստծո փառքով լինի, դա համար Աստված ասում է, ես իմ փառքը ուրիշին չեմ տա, որտեղ ցանկացած մի բան, որ Աստծո տեղ սկսում է պաշտվել և փառք են տալիս ինչ-որ մի բանի, որը Աստծուն չի, մարդը մեխանիկորեն ավտոմատ դարձնում է այդ մեկին Աստծո տեղը, որը մարդուն վնաս է, ոչ թե Աստված վախենում է իր փառքը, ցա մարդուն վնաս է, նույնիսկ Սատանան, որ Սատանա չէր, ուզեցավ իրան պաշտեն Աստծո տեղը, հիշում եք, ինքը վայր ընկավ, որովհետև մի բանի վրա ոտ վերցրեց, որը հնարավոր չէր, ցանկացած մի բան, որ մեզ համար ավելի փառավոր է, ավելի պաշտամունքի առարկա է, քան Տեր Աստվածը, սա ուրեմն հենց էս էսա, որ Աստված ասում է, ես իմ փառքը ուրիշին չեմ տա, այսինքն հավատացային ասում է, այն փառքը, որ պիտի Աստծուն տաք, ուրիշին մի տվեք, սա է նշանակում նաև, այսինքն մենք շատ հաճախ Աստծուն փառք տալու փոխարեն, Աստծո փառքը դնում ենք մի կողմ, մեր երեխաներին ենք փառաբանում, ինքներս մեզ ենք փառաբանում, չգիտեմ, մեր խելքը, մեր միտքը, մեր փողը, և տարբեր բաներ, այսինքն մենք մեր փառասիրությունը գրավում է Աստծո տեղը, և մենք ուղիղ Աստծո խոսքին հակառակ ենք գնում, որ ասում է, ես իմ փառքը ուրիշին չեմ տա. Ուրեմն առաջինը, որ խոսեցինք, սա փափկասիրություններ, և որ Աստվածաշունչը մեզ ասում է, որ ստամոքսը իրենց Աստվածն է, չէ՞, ուտելիք, այսինքն, կերակուրը իրենց Աստվածն է, և երկրորդը, որ Աստված ասում է, ես իմ փառքը ուրիշին չեմ տա, և սա փառասիրությունն է, երրորդը ինչն էր, փողասիրությունը, հա, հիշում եք ինչ ասում Աստծո խոսքը փողի մասին, ասում է, ամեն չարիքների արմատը արծաթսիրությունն է, այո, բայց ուրիշ էլ ինչ կա, չեք կարա ծառայեք Աստծուն և մամոնային, նորից համեմատում է Աստծո հետ, փողը, հարստությունը գալիս է Աստծո տեղը գրավելու, տեսեք ինչ կարևոր բաներ են սրանք, որ մենք կարդում անցնում ենք, բայց այսպես է, մենք չենք կարա ծառայենք, ոչ մեկ չի կարա ծառայի, համ Աստծուն, համ մամոնային, դրա համար ովքեր սկսում են մամոնային ծառայել, ժամանակ առ ժամանակ, հետո կամաց կամաց հեռանում են Աստծուց և սկսում են դառնալ մամոնայի ծառաներ, փողի ծառաներ, արծաթասիրությունը բոլոր չարիքների արմատը լինելով, իսկ ովքեր որ կարողանում են կանգ առնել, փողը մի կողմ դնել, մամոնան մի կողմ դնել և վերադառնալ Աստծուն ապաշխարությունով, նորից սկսում են Աստծուն ծառայել, դրա համար ամենամեծ սրբերը աշխարհի, հասկանալով այս բանը, թողում էին ամեն փառք, ամեն հարստություն, բաժանում էին աղքատներին, ամեն բան թողում էին և գնում էին, որպեսզի կարողանան մաքուր խղճով, մաքուր ձևով Աստծուն ծառայել, այսօր մենք իհարկե ընտանիքներ ունենք, այսօր մենք ապրում ենք քաղաքի մեջ, ապրում ենք շրջապատի մեջ, բայց մենք մեր սրտի մեջ կարող ենք այս հարցերը լուծել, այս երեք փն հիշեք, դրամասիրությունը, փողասիրությունը, հա, մամոնան, հիշեք ուրեմն փափկասիրությունը և փառասիրությունը, որոնք կարող են և շատ հաճախ գրավում են Աստծո տեղը մեր սրտերի մեջ, և մենք սկսենք Բաբելոնի գետերի մոտ նստած ծառա Սատանային Սիոնի երգերն ենք երգում և Սատանան ծիծաղում է մեր վրա, մենք աղոթք ենք անում, Սատանան ծաղր է անում մեր աղոթքը, որտեղ մենք ապրում ենք իր ուզած ձևով, ոչ թե Տեր Հիսուս Քրիստոսի ուզած ձևով, և այս բոլոր բաները, որ ես ասում եմ, այս երեք փերը, որ ասեցի, բոլորիս մեջ կա, աշխարհի մեջ էլ կա, և նույնիսկ աշխարհի մեջ այսպես բաներ կա, որ մեկը մյուսի դեմ է, տեսեք, օրինակ փառասեր մարդը, փողասեր մարդուն կարող է արհամարի, չէ, ասի փողի համար ստորանում է բան, ինքը տենց սպանի համար, կարող է փողասեր մարդը արհամարի, ասենք այդ որկրամոլ մարդուն, ասելով, որ այդ կամ փողը ծախսում է, մենակ բուգը լցի կամ չգիտեմ ինչ, և այսպես կարող է այդ ուտելի, այդ շատ ուտող ուտել սիրող մարդն էլ ասում ապետ սրա փողը, որ այդ կամ փողը դիզում է, սոված ապրում և այլն շորչի ակնում, այսինքն ես բոլոր երեք ես մեղքերը, ես մարդկային բաները կարող է իրար դեմ պայքարեն, իրար այսպես առամարեն և այլն մարդ, բայց մեկը մյուսին առամարի, բայց ամեն դեպքում մենք որպես հավատացյալ պետք է ես բոլոր երեքից էլ կարողանանք հրաժարվել, բոլորիս մեջ էլ ես բանը կա, իմ մեջ էլ կա, քո մեջ էլ կա, բայց մենք կարող ենք Աստծո զորությունով հրաժարվել, մի բան էլ ասեմ և ավարտենք, ոնց կարող ենք մենք հրաժարվել սրանից,
հավատի միջոցով։ Ինչա հավատը։ Հավատը նա, որ ես անկեղծ հավատում եմ, որ Աստված իմ հին մարդը սպանեց, այդ իր բոլոր մեղքերով, ցանկություններով, բանով հանդերձ, եւ ես ապրում եմ նոր մարդու նման, նոր ստեղծվածի նման, ինչպես Պողոս Առաքյանն է, չի ասում, նոր ստեղծված Քրիստոս Հիսուսով։ Սա հավատի գործ է, մի խելքներից զոր տվեք։ Ուղղակի հավատացեք, որ ձեր հին մարդը մեռավ, հենց հիմա աղոտ քարեք ձեր սրտի մեջ, ասեք Տեր Աստված, հին մարդը մեռել է, հին մարդը, որ փողասեր էր կամ փառասեր էր, կամ ինչ որ մի հատ ուրիշ մեղ ձեր այսօր որ ձեզ գերի ատարել, այդ հին մարդն է։ Եթե ես դեռևս այդ մեղքին գերի եմ, ուրեմն իմ հին մարդը ձեր չի մեռել Հիսուս Քրիստոսով։ Ուրեմն ես Քրիստոսի անունը վերցրել եմ իմ վրա, բայց ես չեմ հավատում Քրիստոսին։ Իսկ եթե հավատամ, հավատով այդ բանը կսպանվի մի վայրկյանի մեջ, հին մարդը կսպանվի եւ մենք կսկսենք ապրել այնպես, կարծես մենք իրոք նոր ծնունդ ունենք։ Եվ սա է հավատի միջոցով երկնել երկեցինք, կարծեմ, չէ՞, հավատի միջոցով, որ բան ենք անում, սպանում ենք եւ հաղթանակ ենք տանում հավատի միջոցով։ Աստված մեզ հաղթանակ է տալիս Բաբելոնի վրա, մեր մեղքերի վրա, մեր մարմնի վրա, մեր սխալ մտքերի վրա հավատի միջոցով։ Սա միակ բանալին է, միակ զորությունն է, հավատը, Աստծո զորությունը, Աստծո Քրիստոսի հարություն տված զորությունը մեր վրա օգտագործելու միակ ձևը հավատն է, սիրելիներ։ Մենք հավատում ենք սրա, եթե հավատում ենք, այս զորությունը սկսում է մեր վրա գործել։ Եթե չենք հավատում, կասկածում ենք, Տեր հավատենք, կարող ենք այն մարդու նման աղոտ քանել Հիսուսին, ասել Տեր Աստված, հավատում եմ, բայց իմ Տեր հավատությանը օգնիր։ Օգնիր Տեր Աստված, որպեսզի ես հավատամ, որ իրոք քո խոսքը ճշմարտություն է, եւ ապրեմ այսպես։ Եթե ես հավատամ, որ Քրիստոսի խոսքը ճշմարտություն է, եթե թե Քրիստոսի ավետարանը, թե հետագա մարտիրոսների սրբերի կյանքը ցույց է տալի, որ հնարավոր է ապրել առանց մեղքի, հնարավոր է հին մարդը սպանել, նոր Քրիստոսը ակնել եւ Քրիստոսով ապրել, այս հավատը մեզ կփրկի խավարից, կփրկի Բաբելոնից, Բաբելոնյան գերությունից, եւ մենք կարող ենք փառք տալ նրան։ Ուրեմն հիշեք այս բաները, այն բոլոր բաները, որ ձեր սրտերի մեջ, ձեր արջևում կանգնած են որպես Աստված, եւ դուք նրանց եք փառք տալիս, նրանց համար եք աշխատում, դուք մեղքի գերի եք, Սատանան ծիծաղում է քո վրա, եւ Սատանան ուզում է, որ դու Բաբելոնի գետերի մոտ նստած Բաբելոնի ջուրը խմես, այսինքն սնվես իր բաներից, իր գաղափարներից, իր տված բաներից, բայց փառք տաս Աստծուն, որ Աստված այստեղ դառնում արդեն փողասիրությունը, փափկասիրությունը, փառասիրությունը եւ մնացած մեղքերը, որին որ մենք գերի ենք։ Ուրեմն նույնիսկ կարծում եմ Սաղմոսի վերջին տողը եւ մեր սրտերի մեջ փառք ենք տալիս Աստծուն, եւ Երանի նրան, ով կբռնի երեխաներին եւ քարերին կխփի, ասում է Սաղմոսը Բաբելոնի դուստրին։ Երանի մեզ, եթե մենք վերցնենք այս երեխաներին, որոնք մեղքերն են մեր, մեր գործած մեղքերն են, մեր մեղավոր ցանկություններն են, եւ խփենք Քրիստոսը եղող այդ քարին, մեր մեղքերը ոչնչացնենք, ջախջախենք, այդ ժամանակ Աստված ասում է մեզ երանի քեզ։ Ինչքան լավ է, չէ՞, որ Աստված մեզ ասում է երանի քեզ։ Թող Աստված բոլորիս էս բառը ասի ու փառավորվի իր Սուրբ Անունը, հավիտյանս հավիտենից, ամեն։